Շարունակում ենք եթեր, հիմա խոսելու ենք սպորտից, սպորտ, որը հասանելի կարող է լինել բոլորին, եւ մեր հյուրերի ջանքերով ստեղծվել է Streetball Armenia-ն, սա մի հարթակ է, որտեղ բոլոր մասնակիցները հնարավորություն կունենան փողոցային ֆուտբոլ խաղալու, փողոցային այստեղ բարի Սլավագույն իմաստով իհարկե։ Լավագույն իմաստով կարևոր է, որ շեշտեցիր եւ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին՝ Դավիթ Մանոյան, ֆուտբոլիստ եւ Հայկ Աղաքարյան, ֆրիսթայլեր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Իհարկե եւ Դավիթին եւ Հայկին բոլորը ճանաչում են, Դավիթին որպես ֆուտբոլիստ, Հայկն էլ շատ հայտնի է համացանցում իր հետաքրքիր հնարքներով ֆուտբոլային։ Հետաքրքիր է, դուք ինչպես եք ճանոթացել եւ ինչպես է այս ձեր համագործակցությունը ստեղծվել։ Մի անգամ տենց պատահական Հայկի նկարահանման ներկա եղա։ Տենց սկսեցինք խոսել ինչ-որ համատեղ ծրագրերից, մի քանի վիդեոներ նկարեցինք միասին, ու տենց համացանցում շատ դիտումներ ունեցան, ու որոշեցինք միասին ինչ-որ նոր պրոյեկտ սկսենք, ու այս միտքի մոտ շատ վաղուց կար փողոցային ֆուտբոլը զարգացնել, որտեղ ինչն է կարողում հիմա Հայաստանում, այդ շատ քիչ են երեխաները դրսում ֆուտբոլ խաղում, շատ քիչ, այսինքն այդ տանը սոցցանցերում նստել, դուրս չգալ, այդ վիճակը ուզում ենք հանենք։ Ու ես ստեղծեցինք է Streetball Armenia հարթակը, ու մենք հիմա առաջին միջոցառումն ենք կազմակերպելու մայիսի 27-ին և 28-ին Մատոր Երևանում, որտեղ լինելու է ոչ միայն փողոցային ֆուտբոլ, այլ նաև փողոցային բասկետբոլ, ու տենց ընդհանուր սենց միա շատ մեծ միջոցառում է։ Հենց դա ուզում հարցնել, ես որպես ավելի բասկետբոլի երկրպագու, Streetball, երբ որ ասում են, առաջինը իհարկե բասկետբոլի հետ է ասոցացվում, հա, մի օղակով, ահա, սա գովազն է երևի թե։ Այս միջոցառման։ Սա ֆուտբոլն է 3-3-ի դեմ, առանց դարպասապահ։ Ինքը նոր ֆորմատ է, ու ինձ թվում է շատ հետաքրքիր է լինելու բոլորին, արդեն բոլոր գրում են, հարցնում են, ոնց է, մենք կանոններն էլ արդեն մեր էջում տեղադրել ենք։ Առանց դարպասապահ, բայց դարպասով։ Այո, փոքրիկ դարպասով։ Բայց դարպասի չափերն են փոքրիկ։ Այսինքն սա միջազգային ընդունված ֆորմատ է, որը կա։ Այո, դրսում ընդունված է, ու մենք արդեն մշակել ենք մեր կանոնները։ Ֆրիսթայլն է, օներություն շարունակեք։ Տեղադրել ենք արդեն մեր հարթակներում, ու այս ոնց տեսնում եք, ոնց ֆուտբոլ, ֆրիսթայլ, այս երկու ֆորմատները միացվել են, միաձուլվել են իրար, ու ստեղծվել է հրաշալի սպորտաձևական։ Ուստի ինչն է կարևոր, որ աղջիկներն ու տղաներն են խաղում, դա էլ շատ կարևոր է, հա։ Չէ, կոնկրետ այս վիդեոյի մեջ էլ ենք ուզում ցույց տանք, որ բոլորի համար է։ Մենք ունենալու ենք պատանիների մրցումներ, մեկ էլ մեծահասակների, պատանիները օրինակ 10-ից 12 տարեկանը միքսա լինելու աղջիկ տղա, որտեղ այդ տարիքում դեռ ֆիզիկական տարբերությունը շատ քիչ է։ Իսկ մեծերինը արդեն առանձին, կանանց առանձին, տղամարդկանց առանձին առաջությունը։ Մինչև քան տարեկան։ 10-ից 12 և 13-ից 15 տարիքային խմբերը լինելու։ Այս պահի դրությամբ արդեն ինչքան է հետաքրքրվածությունը և մասնակիցները արդեն սկսել են գրանցվել։ Շատ, Հայկին էլ են շատ գրում, TikTok հարթակում էլ link, քանի որ դա արդեն ժամանակն է, որ հստակեցնենք, արդեն խմբերով ձևակերպենք մեր։ Իսկ այդ քանակը սահմանափակ է, թե դեռ։ Իականում այո, որովհետև 2 օր է տևել մեր միջոցառումը, այդ 2 օրում պետք է կարողանանք մաքսիմում ինչքան շատ երեխաներ ու մասնակիցներ ունենանք, ու պետք է հասցնենք էլ այդ ամենը, բայց մենք մեր վիդեոների մեջ էլ ենք շեշտել մեր էջում, որ եթե հանկարծես անգամ չմասնակցեք, ինչ որ վատ բան չի եղել, էլի շատ է լինելու, անընդհատ մենք ունենալու ենք այս մրցումները, այնպես որ հաջորդին անբարենք մասնակցեն։ Բայց ամեն դեպքում ովքեր ուզում են ուղղակի դիտեն, կարող են գան, երևի թե մուտքն ազատ է, հա, թե ինչպես։ Մուտքն ազատ է, այո։ Հա, այդ շատ կարևոր փաստը նշենք, որ ոչ միայն այնտեղ լինելու հենց մրցումները բուն, լինելու մեծ միջոցառում, լինելու այնտեղ ֆուդ կորտ, խմիչքներ, ոգելիչ 18 տարեկաններից բարձր, հա։ Այսինքն ինքը մեծ միջոցառում արնելու տարբեր տիպի չալենջներ ունելու Հայկի իմ կողմից, ասենք նվերներով, մեր հովանավորների կողմից ամեն ինչ լինելու այդտեղ։ Այսինքն պետք է գալ ու լավ ժամանակ անցկացնել, նամանավան որ շաբաթ կիրակի օրն ունելու, առավոտից մինչև 3 օր։ Հայկ մաստեր կլաս անելու ես այդտեղ։ Իհարկե, բա ոնց։ Այդ ամբայնանը լինելու։ Կարո՞ղ է սովորել այնպես վարվել գնդակի հետ, ինչպես դու, եւ եթե այո, ինչքան ժամանակ։ Պետք է շատ ժամանակ, իհարկե, այս հնարքները տիրապետելու համար ինքը շատ ժամանակատար է, շատ երկար է տևում, ու ֆուտբոլիստները, որ ասում են, ինչի չեն զբաղվում ֆրիսթայլով, ինչի տենց շատ լավ հնարքներ չեն անում, դա նրանով է պայմանավորված, որ ֆուտբոլիստը դրա ժամանակը չունի, նա իր ֆիզիկական տվյալների, տակտիկայի վրա է աշխատում հիմնականում, ու
ժամանակ չունի այդքան դրամատրի տեխնիկայի վրա։ Այս ֆորմատը այդ լավ կողմերից մեկը, որ տեխնիկական առումով էլ ոնց որ շեշտը դրվում է հենց տեխնիկայի վրա, ու ինձ թվում է Հայաստանում ֆուտբոլային տեխնիկան շատ կարևոր է։ Նշեցիք, որ այս միջոցառման կազմակերպման նպատակը այն է, որ երեխաներին վերջապես բերեք նորից հին ավանդական բակային խաղերին, ֆուտբոլ, որ խաղան նորից, բայց դրանից բացի, այդ հիմնական գլոբալ նպատակից բացի, զարգացում ապրելու է այս միջոցառումը, չգիտեմ, ինչ-որ հաղթողներ, ինչ-որ առավելություններ եւ հնարավորություններ հետո կունենան, թե ոչ։ Դե մենք ունենալու ենք մրցանակային ֆոնդ մեծերի հետ կապված, փոքրերին մենք ունենալու ենք լավ մրցանակներ, հաղթողներին ու ոչ միայն բոլոր մասնակիցներին։ Այս սրա նպատակը այն է, որ ոչ միայն Երևանում լինի, մենք հաջորդ արդեն պլանավորում ենք գնանք մարզեր, Գյումրի, Վանաձոր, տենց, այսինքն բոլոր հարթակներում ինչքան մենք հնարավորություն ունենանք, բոլոր մարզերում փորձելու ենք ֆուտբոլը, եթե ստացվի, որ միշտ բասկետբոլը մեր հետ լինի ավելի լավ, բայց եթե չէ, մեր կողմից հաստատ ֆուտբոլը փորձելու ենք մարզերում շատ զարգացնենք, որ երեխաները ոնց որ ավելի ներգրավեն էս ամենի մեջ։ Եվ իհարկե ծրագիրը շատ ուզում ենք սենց երկարաժամկետ դարձնել, ոչ միայն եզրափակվելով մեր տարածքներով, այս ֆորմատը դրսում էլ միջազգային հարթակներում շատ է օգտագործվում, ինչու՞ չէ, Հայաստանում ձևավորվի որպես թիմ այն ամենաուժեղները, որ կարողանան։ Եվ հետո միջազգային մրցանակ։ Մենք ուզում ենք, որ հենց իրանք իրանցով արդեն մեր միջոցառումից հետո իրանք իրանցով կազմակերպեն խաղան, այսինքն պարտադիր չլինի, որ մենք ներկայանանք, որ իրանք մրցում կազմակերպեն, էլի։ Դե սա սրանում զբաղվելու համար գնդակ է պետք ընդհանրապես։ Գնդակ ու դարպասներ։ Կամ դարպասները նկարել։ Դպրոցական տարիներին երկաթ դարպասում կարելի է, չէ՞։ Հա, ընդհանրապես գնդակ ու ցանկություն ու ցանկալիա, որ ինտերնետը անջատվի, որ մարդիկ դուրս գան։ Բողոց ընդհանրապես բակային սպորտաձևերը շատ կարևոր են, նաև հետագա պրոֆեսիոնալ սպորտսմեն դառնալու համար, հա, հիմա Բրազիլիան հիշեցի, չգիտես ինչու, որտեղ ավազի վրա մանկուց ֆուտբոլ են խաղում ու դրա համար։ Ամենտեղ կարելի է ասել։ Հա, ու դրա համար էլ շատ անվանի ֆուտբոլիստներ ունեն։ Մենք մի հատ շատ հետաքրքիր տեսանյութ ունենք, որի մասին ձեզ չենք ասել, հիմա միասին դիտենք տեսանյութը, հետո կքննարկենք։ Ահա, տեսնում եք, ես հարցնում էի, հեշտ է արդյոք սովորել, նույնիսկ շունիկն է կարողանում։ Ով ձեր եթերում արդեն եղել է։ Մասնակցելու այս շունիկը միջոցառման։ Անպայման։ Եթե շունիկը անգամ կարողացավ, ապա ինչու ոչ։ Որտեղ ես, այնտեղ Կասպերը, այնպես որ լինելու է ինքը։ Հայկ, քանի որ գնդակով ես եկել, ինչպես ասում են, եթե հրացանը կախած պետք է գրակի թատրոնում, այստեղ եթե գնդակով եկել ես, դու պետք է խնդրենք քեզ մի քանի բան ցույց տաս։ Անինել ոնց որ ամենակ կլասիկ տարբերակը, դասական տարբերականը, պատտենք մատին։ Կարողանամ, դրա համար ինչա պետք, ուղղակի սենց պահել։ Ուղղակի մատը պինդ պահել։ Ձիկ։ Ուտ շարժ ես, անի։ Բրավո, ստացած մի երկու հատ։ Չէ, ստացած մի հատ։ Մի քիչ նման, եւ ուղով։ Այսպես։ Այո։ Ամեն դեպքում ժամանակ է պետք, ամեն դեպքում շնորհակալություն։ Դե ինչ, ես մեկ անգամ հիշեցնենք, որ մայիսի 27-ին և 28-ին լինելու է փողոցային ֆուտբոլի և փողոցային բասկետբոլի մրցաշար, այս ամենը տեղի ունենալու Մոտոր Երևանում, որը գտնվում է Ռոսիա կինոթատրոնի ետնամասում, վստահաբար կարող եք գտնել տեղը, մուտքն ազատ է, եկեք, եկեք անպայման երեխաների հետ, որովհետև լինելու է շատ հետաքրքիր ու մեծ միջոցառում, ու այս ամենը, ինչպես նշեցի, խթանում է նաև հետագայում պրոֆեսիոնալ սպորտով զբաղվելը, և հուսանք, որ ավելի շատ բակերում կխաղան, ինչպես տարիներ առաջ էր։ Այո, վերհիշենք հին ու բարի բակային խաղերը եւ բակային շփումը։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք։ Ձեզ շնորհակալ ենք։ Զաղավար ամսի 27 եւ 28, հիշեցնեմ, եւս մեկ անգամ, իսկ հիմա տեսնենք, թե ինչ հետաքրքիր նորությունները առանձնացրել մեր գործընկեր Լիլին։